Թե ինչպես մշակը Քսյոնձին դաս տվեց։ Լեհական ժողովրդական հեքիաթ։ Մի գյուղացի մեծ տուն ուներ, հարուստ տնտեսություն, շատ եզներ ու ձիեր, բայց ինքը միշտ կիսաքաղց էր ման գալիս։ Կինը տանը եղած ամեն լավ բան տալիս էր Քսյոնձին, որի հետ թաքուն սեր էր անում, իսկ մարդուն թե էս չկա, էն չկա։ Միամիտ մարդն էլ հավատում էր ու բան չէր ասում։ Մի անգամ այս հարուստ գյուղացու մոտ է գալիս մի ճարպիկ ու աչքաբաց տղա, անունը Գժես։ «Ես քեզ ծառա, դու ինձ տեր, ինչ կլինի, մի աշխատանք տուր, գլուխը սպահեմ», խնդրում է տղան։ «Է, հոգիս, ինչ գործ ունես ինձ հետ, ախր ինչով պիտի կերակրեմ քեզ, եթե ինքս ուտելու բան չունեմ»։ «Դու միայն աշխատանք տուր, ուտելու մասին հետո կմտածենք, ախր առանց աշխատանքի կյանք չունեմ»։ Եվ Գժեսը դարձավ հարուստ տան տիրոջ մշակը։ Առաջին օրն իսկ մշակը դարձավ տիրոջը։ «Էդ ոնց կլինի, տեր իմ, դու ես հարստության տեր, տուն ու տեղդ ամեն ինչով լի և ասում ես, թե ուտելու բան չունես»։ «Թե չես հավատում, շուտով ինքդ կտեսնես», պատասխանեց գյուղացին։ Եվ երկուսով գնացին խոհանոց նախաճաշելու։ Տանտիրուհին մարդու և մշակի առաջ մի աման պարզ ջուր ու նեխած կարտոֆիլ դրեց և ուրիշ ոչինչ։ Նախաճաշից հետո մտան մարագը։ Գժեսը տիրոջն ասաց. «Էս ինչ շատ ցորեն ունեք, արի կամնեմ, հաց թխենք»։ Տերը գնաց հանդ, իսկ Գժեսը հասկը կամնեց, վերջացրեց, մտավ տուն և տեսավ, Քսյոնձը նստած, առաջին էլ ինչ ասես չի դրված։ Տանտիրուհին էլ ուրախությունից գլուխը կորցրած, դեսուդեն է ունկել ու չգիտի, թե ինչ անի, որ նրա սիրտը շահի։ «Այ թե ինչ», բացականչեց Գժեսը. «Էս տուն ու տեղը պահողին հոտած կարտոֆիլ ես տալիս, իսկ Քսյոնձին յուղ ու մեղր, լավ, հիմա կգնամ տիրոջս կպատմեմ»։ Քսյոնձն աղաչեց պաղատեց. «Վայ, մի պատմիր, ինչ կլինի, ես էլ ես տունը ոտք չեմ դնի»։ Տանտիրուհին էլ շատ խնդրեց, որ Գժեսը մարդուն ոչինչ չպատմի։ Գժեսը կամնած ծորենը տարավ ջրաղաց, հետո գնաց հանդ տիրոջն օգնելու։ Ինքը եզներն էր քշում, տերն էլ գութանի ետևից էր գալիս։ Մեկ էլ Գժեսը տեսավ, հեռվում Քսյոնձը վար է անում, ճերմակ ու կարմիր խալերով իր եզներին հո-հո անելով, իսկ իր տիրոջ կինն էլ հողերը գլխին, նրա համար ճաշ է տարել։ Գժեսն ու տանտերն էլ ուտելու բան չունեն և սոված վար են անում։ Մյուս օրը, երբ տերն ու մշակը նորից դուրս եկան վար անելու, Գժեսն ասաց. «Տերի, ես գնամ ջրաղաց, ծորեն նաղացած կլինեն, տանեմ տուն, թող տանտիկինը մեզ համար հաց թխի»։ Եվ գնաց։ Երբ մոտենում էր տանը, այդ միջոցին Քսյոնձը լուսամուտից տեսավ նրան և շտապով թաքնվեց վար արանում։ Գժեսը եկավ տուն և տանտիրուհուն ասաց. «Գնամ ջրաղացից ալյուրը բերեմ, դու հաց թխիր ուտենք, բայց նախ վար արանը վառեմ»։ Եվ մի մեծ խտի ցաղ բերեց, բայց տանտիրուհին ասաց. «Կաց հոգիս, հետո կվառես, գնա ալյուրը բեր, նոր կվառենք»։ «Չէ, չէ, տիկին, հիմա կվառեմ, որ մինչև գալս վար արանը լավ տականա»։ Նա մի խուրց չոր ցողուն վառեց, գցեց վար արանը և Քսյոնձն այնտեղից գոռաց. «Վայ, Գժես, այ Գժես, ինչ ես անում, ախր կխեղդվեմ ծխից»։ Մշակը թե, «Բա Քսյոնձին վայել է վար արանում նստելը, այ կգնամ տիրոջս ամեն բան կպատմեմ»։ Նորից Քսյոնձն ու տանտիկինը խնդրեցին, որ Գժեսը լուր մնա։ Եվ մշակը գնաց ջրաղաց ալյուրը բերելու։ Երրորդ օրը տեր ու մշակ նորից վար էին անում, երբ Գժեսն ասաց. «Գնամ տուն, փայտ կտրեմ, որ տանտիկինը մեզ համար հաց թխի»։ «Որտեղից կտրես, տանը փայտ չկա»,  պատասխանեց տերը։ «Բակում մի փթած տանձենի կա»։ «Գնամ կտրեմ, լավ փայտացու է»,  ասաց Գժեսը։ Եվ գնաց տուն, իսկ Քսյոնձն այդ ժամանակ նորից նստած տանտիրուհու մոտ ուտում խմում էր։ Երբ հրվիս տեսավ, որ Գժեսը գալիս է, փախավ և թաքնվեց բակի տանձենու փչագում։ Իսկ Գժեսը եկավ, թե «Փայտ չկա, ես տանձենուց էլ լավ փայտացու, հիմա կկտրեմ, վարարանը կվառեմ, հաց կտխես տանտիկին»։ Տանտիրուհին ասաց. «Չէ, չէ, մի կտրիր, աստված սիրես, ափսոս է, կարող է թե ես տարի պտուղ տա»։
Փտած ծառից ի՞նչ պտուղ, պատասխանեց գժեսը եւ գնաց ծառը կտրելու։ Կացինը տարավ, բերեց մի երկու անգամ ծառին խփեց եւ քսյոնզը փչակի միջից գորաց։ Սպասիր, ինչ ես անում, այ գժես, Աստծուց վախեցիր, ախր ոտքերս կկտրես։ Հանուն հոր եւ որդվո, ինչ ես անում փշակում։ Ուր գնում եմ, դեմս ես ելնում, բարկացավ մշակը։ Քսյոնզը փչակից դուրս եկավ եւ գժեսն ասաց. Դե արդեն համբերությունս հատավ։ Հիմա որ տիրոջս ամեն ինչ կպատմեմ։ Ասաց, բայց տիրոջը խղճաց, չպատմեց։ Միայն ինքն իրեն մտածեց. Դե կտեսնեք, թե ձեր գլխին ինչ խաղ կխաղամ։ Մյուս օրը մշակ ու տեր նորից հանդ գնացին։ Գժեսն իրենց կարմիր եզան վրա մի նախշուն լաթ փռեց, որ հերվիս թվա, թե Քսյոնձի չալ եզն է, եւ տիրոջն ասաց. Այսօր տանտիրուհին մեզ համար համով ճաշ կբերի։ Որտեղից համով ճաշ բերի, տխուր ասաց գյուղացին։ Համել կնիկս ճաշ բերելու ժամանակ չունի։ Այ կտեսնես, հավատացրեց գժեսը։ Տանտիրուհին էլ իրոք հալուշկի, միս, հաց եւ օղի էր բերում, բայց Քսյոնձի համար։ Հերվիս տեսավ չալ եզանը, կարծեց Քսյոնձինն է, եւ սխալմամ մոտեցավ իր մարդուն ու գժեսին։ Աստված ձեզ օգնական, ասաց տանտիկինը։ Ճիշտ որ կնիկս ճաշ է բերել, ուրախացավ գյուղացին։ Տանտիրուհին էլ տեսնելով, որ խապվել է, մարդուն ու մշակին ասաց. Մի քիչ էլ թողեք Քսյոնձի համար, ախր նրա համար ճաշ բերող չկա։ Լավ, լավ, համաձայնեց գյուղացին։ Մի քիչ էլ Քսյոնձին դար։ Գժեսը մեջ մտավ։ Ես կտանեմ տիկին, դու նստիր, ես կտանեմ։ Ճանապարհին նա Քսյոնձի բաժին հացը կերավ, օղին խմեց, հալուշկայի խմորագնդերը ճաշի միջից հանեց, կույտ-կույտ դրեց ճամփեզրին։ Իսկ ինքը դատարկաձեռն եկավ Քսյոնձի մոտ։ Եկել եմ ասելու, թե տերս իմացել է, որ իր ունեցածն ուտում ես, իրեն բան չես թողնում։ Հիմա գալու է գլուխդ կտրի, զգուշացիր։ Հետո վերադարձավ տիրոջ մոտ ու ասաց. «Տեր իմ, Քսյոնձի գութանը կոտրվել է, քեզ օգնության է կանչում»։ Գյուղացին կացինն առավ, գնաց Քսյոնձի մոտ։ Սա կարծես թե գալիս է իր գլուխը կտրելու, ամեն ինչ թողեց ու գլխապատառ փախավ։ «Կաչկա խելքը թռցրել է»,  մտածեց գյուղացին։ Հետո մոտեցավ, տեսավ գութանն անվնաս է, նորից եկավ իր հանդը։ Ճամփեզրին տեսավ հալուշկայի խմորագնդերը, կրացավ ու սկսեց հավաքել։ «Էն ի՞նչ է հավաքում»,  հարցրեց տիրուհին գժեսին։ «Քար»,  պատասխանեց մշակը։ «Երևի քեզ ծեց տալու համար, որ իր ունեցածը Քսյոնձի հետ կամ ունես տալիս»։ Այդ լսելով գյուղացուկինը գլուխն առավ փախավ։ «Ինչու է այդ ծամը կտրածը փախչում»,  գժեսին մոտենալով հարցրեց տերը։ «Ասացին, թե ձեր տունը կրակ է ընկել, դրա համար էլ վազեց գյուղ»։ Այդ լսելով գյուղացին էլ վազեց կնոջ ետևից։ Սա կարծես, թե մարդն իրեն ծեծելու է գալիս, ձայնը գլուխը գցեց։ «Սիրելիս, հոգիս, ինձ մի սպանիր, անցած գնացած բան է, հիմարություն է, արել եմ, էլ չեմ անի»։ «Իսկապես խելքը թռցրել է»,  զարմացած մտածեց գյուղացին։ Տանտիրուհին հասավ տուն, տեսավ Քսյոնձն իրեն է սպասում։ «Էլ իմ տունը չմտնես»,  ասաց նա Քսյոնձին։ «Մեր մշակից թաքնվելու տեղ չկա»։ «Իմանա, նորից մարդուս իմաց կտա»։ «Ավելի լավ է, արի գոմը, երբ կովը կթելիս կլինեմ»։ «Երբ որ երկեմ, դու կլսես ու կգաս»։ Բայց խորամանկ գժեսից դա էլ թաքուն չմնաց։ Մյուս օրը նա կանացի շորեր հակավ, կովկիտն առավ ու գնաց գոմ։ Կերավ Քսյոնձի համար թողած նախաճաշը, նստեց կովը կթելու և սկսեց երգել։ Գոմից երգի ձայն լսելով Քսյոնձն իսկույն եկավ, բայց տեսավ, որ գժեսն է։ Տեսնելով, որ գժեսից ազատում չկա, Քսյոնձը ոտքը կտրեց գյուղացու տնից։ Գյուղացին էլ էր ուրախ, որ չգիտես ինչու, տանն արդեն միշտ առատ ուտելիք կար։ Իսկ որ կինն իրեն դավաճանել էր, մտքովն էլ չէր անցնում։